Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Երզնգայի մեջ միկրոավտոբուսի ընկածը եփրատքեդը գա 5 զոհ և 3 վիրավոր։ Արցախի շրջաններուն շուրջ 1250 դպրոցական թումոբուս ծրագրի շրջանակներուն գահաջող են Ստեփանագերդի թումո կենտրոնը։ Քրեկալե քաղաքին մեջ արգրավ վեր է 3 աղոթակիրք, որոնք կներկայացնեն քրիստոնեության վաղ շրջանը։ Հայ լիպանանյան գուսակցություններու համախմբումը գտադաբարդել լիպանանահայության թեմ հրահրված գրքրությունները։ Այսօր անապատացման ու երաշտի թեմ պայքարի համաշխարհային օրն է։ Այսօր բարյուր սևագի հիշադակի օրն է։ Արևմտյան Հայաստանի Երզնգանահանքի Քեմալ Եկավարին մեջ միկրոավտոբուսը, որ ու վարորդը գործեն ցուցած է մեքենայի գարավարումը, ինգազե եփրատքեդը։ Պատահարի արդյունքին մասամբ ջուրի մեջ խրված միկրոավտոբուսի մեջ 5 մարդ զոհվեր է և վնասված է 3 մարդ։ Մահացածները նույն ընտանիքի անդամներ են։ 2019 թվականին ոչ ֆորմալ գրթության իրականացման ծախսերը կազմել են 87,548,600 դրամ։ Արցախ պրեսի թղթակիցի հաղորդմամբ այս մասին ասել է Արցախի հանրապետության գրթության, գիտության և մշակույթի նախարար Լուսինե Ղարախանյանը, ավելցնելով, որ ծրագրի կատարողականը կազմել է 97.8%։ Ծախսերը իրականացվել են Ստեփանագերդի թումո ստեղծարար տեխնոլոգիաներու կենտրոնի հետ համագործակցությամբ թումոբուս ծրագրի իրականացման համար, որուն շահառու գանտիսանան շրջանային շուրջ 2 տասնյակ համայնքներու 1250 դպրոցականներ։ Գրթության գիտության մշակույթի նախարարի խոսքով ծրագրի նպատակն է քյուղափնյա աշակերտներուն ծանոթացնել նախնական տեխնոլոգիական գրթության հիմունքներուն, ինչպես նաև խթանել աշակերտներու նախաձեռնողականությունը, անոնց ներգրավելով համայնքային զարգացման ծրագրերուն։ Պետական և բարեգործական միջոցներով ևս 5 արմատ ինժեներական լաբորատորիաներ բացվել են Շուշի շրջանի Հին Շենի, Քարինդագի, Մարդունի շրջանի Խնուշինագի, Ջարդարի Թիվ 1, Հատրութի շրջանի Մեծ Թաղերու դպրոցներուն մեջ, ընդ որում վերջին 4-ը հայ քրթական հիմնարկության հովանավորությամբ։ Ըստ Քրեկալեին անկապետի հայտարարության, նահանգային ոստիկանության ստորաբաժանման կազմակերպած հանցավորության թեմ պայքարի մասնաճյուղի դնորենության խումբերու կողմը իրականացված ուսումնասիրության ընթացքին բարձրվել է, թե կասկածյալի կփնտրեք քնոր ծուրյայեն փերված գիրքերը վաճառելու համար։ Ոստիկանության քաղաքացիական խումբերը կասկածյալին բռներ են հանցանքի վայրին մեջ, ով փորձեր է վաճառել գիրքերը 2,500,000 լիրայով։ Որոնողական աշխատանքի ընթացքին կասկածյալներ են արգրավել 3 աղոթակիրք, որոնք կպատկանին քրիստոնեության վաղ շրջանին, պատրաստված են մակաղաթով և զարդարված սրբապատկերներով ու դեսարաններով։ Բարձրվել է, որ աղոթակիրքերը թուրքիա հասած են սուրյայեն Մաքսանենք ճանապարով։ Հայ լիպանանյան գուսակցություններու և անձնավորություններու համախմբումը, որուն վարչության անդամ է ՀՅԻՏԱ-ի ներկայացուցիչ Բարյուր Դերաղոգասյանը, գումարեց կենտրոնական նիստմը, որու ընթացքին խստիվ դադարեց լիպանանյան ներքին հարցերուն մեջ թրքական միջամտությունները, որոնք կթրսևորվին գարգմկանտիչ խմբավորումներու կողմէ համայնքային սատրանքներու նախապատրաստությամբ։ Համախմբումը կդրականապես մերժեց շրջանառության մեջ տրված բոլոր տեսանյութերը, որոնք համայնքային սատրանքներ կսերմանեն և լիպանանահայության թեմ քրքրություններ կհրահրեն։ Համախմբումը ապահովման կառույցներն և թատական իշխանություն են պահանջեց կտրուկ և խիստ միջոցառումներ որդեգրել լիպանանի քաղաքացիական անվտանգության և ապահովման գայունության սպառնացող այդ խմբավորումներուն թեմ։ Անապատացման ու երաշտի թեմ պայքարի համաշխարհային օրը, որը ամբողջ աշխարհով կնշվի ամեն տարի հունիսի 17-ին, հիմնվել է Մագի գլխավոր Բեհաժողովի կողմէ 1995 թվականի հունվարի 30-ին։ Տոնի համար այս օրը ընդրվել է, քանի որ 1994 թվականի հունիսի 17-ին Մագը ընդուներ էր անապատացման թեմ պայքարի հռչակագիրը, գահայտնի կալենդը։ Հռչակագիրը պետություններուն գոչ կներ միջոցառումներ ձեռնարկել անապատացման ու երաշտի թեմ պայքարի, նաև երաշտի հետևանքները վերացնելու հարցով համակորդակցելու անհրաժեշտության մասին իրազեկումը բարձրացնելու ուղղությամբ։ Անապատացումը շրջակա միջավայրի դեկրադացման առավել դակնապալի համաշխարհային գործընթացներն է։ Այն կսպառնա ավելի քան 1 միլիարդ մարդու առողջության և քոյադևմանը։ Ամեն տարի անապատացումն ու երաշտը մոտ 42 միլիարդ դոլարի վնաս կպատճառի քաղաքտնտեսական արտադրանքի կորուստի ձևով։ Բարյուր Սևակ, հայ ականավոր փանաստեղծ, մշակութային գործիչ, քրագանակետ և թարգմանիչ, ծնած է 1924 թվականի հունվարի 24-ին Արարատի մարզի Չանախճի գյուղին մեջ։ Ավարտել է Երևանի համալսարանի փանասիրական ֆակուլտետը 1945 թվականին, Մոսկվայի Մաքսիմ Գորկու անվան քրագանության ինստիտուտը 1955 թվականին, որտեղ ևթասախոսել է 1955-1959 թվականներուն։
Մինչ այդ աշխատերը Երևանի մեջ ավանգարդի եւ քրական թերթի խմբակրություններուն մեջ, արդասահմանյան երկրներու հետ բարեկամության եւ մշակութային գաբի հայկական ընկերության մեջ 1946-1951 թվականներուն, 1963-1971 թվականներուն եղել է ավագ գիտաշխատող ՀՍՀ ԳԱՄ ապեղանի անվան քրականության ինստիտուտի մեջ, 1966-1971 թվականներուն Հայաստանի քրոհներու միության բարչության քարտուղար, Սևագի բանաստեղծությունները դպագրվել են 1942 թվականին։ Սևագի քրական ժառանգության մեծ մասն են անոր քրականագիտական, բանասիրական և քրականնատատական հետազոտություններն ու հոդվածները՝ Գրիգոր Նարեկացու, Մեսրոպ Մաշտոցի, Գոմիդասի, Նահավետ Քուչագի, Պետրոս Տուրյանի, Հովանես Թումանյանի, Եղիշե Չարենցի, ժամանակակից բանաստեղծներու, հայոց պատմության և լեզվաոճական այլ և այլ խնդիրներու վերաբերյալ, ինչպես նաև Սայատնովա 1969 մենակրությունը, որտեղ Սևագը լուծել է բանասիրական շարք մարեղձվածներ։ Վարույր Սևագը մահացել է 1971 թվականի հունիսի 17-ին ավտովդարի պատճառով։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Գարին Փափուրի ստեղծագործությունը։Սալվական փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։